Այսօր մեկնարկում է Հռոմի Ֆրանցիսկոս Պապի այցը Վրաստան, ապա Ադրբեջան։ Վատիկանի պաշտոնական հաղորդագրությունը վկայում է, որ երրորդ այցի ընթացքում սրբազանքը հանրապետի ուշադրության կենտրոնում են լինելու։ Հարաբերությունները կաթոլիկ և ուղափար եկեղեցիների, ինչպես նաև քրիստոնյաների և մահմեդականների միջև։ Այցի առաջին օրը մասնավորապես Հռոմի Պապը կհանդիպի ոչ միայն Վրաստանի աշխարհիկ ու հոգևոր առաջնորդների, այլև տեղի ասորախաղդեական և կաթոլիկ համայնքների ներկայացուցիչների հետ։ Հաջորդ օրը կաթոլիկ եկեղեցու առաջնորդը պատարակ կմատուցի Թբիլիսի Միխայել Մեսխի անվան մարզադաշտում, որը նախատեսված է ավելի քան 27,000 մարդու համար, ապա կմեկնի Մծխեթայի Սվետից Խովելի մայր տաճար, որտեղ ըստ ավանդության թաղված են մասունքներ Քրիստոսի հագուստից։ Պապի հիմնական ուղերձը կրկին խաղաղությունը կլինի, ասել է Վատիկանի խոսնակը մանրամասնելով։ Քահանայապետը պատրաստվում է անդրադառնալ հատկապես Սիրիայում և Իրաքում քրիստոնյաների նկատմամբ շարունակվող հալածանքներին։ Հաջորդ առավել խրթին հարցը կաթոլիկների հարաբերություններն են վրաց ուղափար եկեղեցու հետ, հաղորդում է Associated Press-ը հիշեցնելով. 1999 թվականին, երբ Ջոն Փոլ II-ն էր այցելել Վրաստան, կաթոլիկների և վրաց ուղափարների հարաբերություններն այնքան լարված էին, որ համայն Վրաստանի կաթողիկոս պատրիարքը կոչ էր արել իր հոգևոր հոտին չմասնակցել Պապի պատարագին։ Այս շաբաթ անցկացվելիք կրոնական ծեսին ակնկալվում է, որ ներկա կլինի նաև վրաստանյան եկեղեցու պաշտոնական պատվիրակությունը։ Ավելին, Իլիա II-ը հայտարարել է, թե պատրաստվում է մեծ ուրախությամբ դիմավորել Ֆրանցիսկոս Պապին։ Այդուամենայնիվ ոչ բոլորն են Վրաստանում կիսում այս ոգևորությունը։ Անցած շաբաթ, օրինակ, ուղափար ծնողների միություն պահպանողական կազմակերպության մի քանի տասնյակ անդամներ բողոքիցուց էին կազմակերպել Թբիլիսիում Վատիկանի դեսպանատան մոտ, պնդելով, թե վրացի ուղափարները կաթոլիկ պապի օրհնության կարիքը չունեն։ Ավելի ուշ կաթողիկոս պատրիարք Իլիա II-ը դատապարտել էր ակցիան խաղաղության կոչ անելով վրացիներին պապի այցի ընթացքում։ Թբիլիսիում նաև քաղաքական ուղերձներ են ակնկալում Հռոմի Պապից, անկախ փորձագետ Ռամաս Սակվարելիձեն օրինակ Associated Press-ին ասել է. Կաթոլիկ եկեղեցու առաջնորդի այցը անշուշտ դրական կազդի Վրաստանի վարկանիշի վրա, նպաստելով երկրի անդամակցությանը Եվրամիությանն ու ՆԱՏՕ-ին։ Թեև ակնկալիքները մեծ չեն, բայց Թբիլիսիում չեն բացառում, որ Պապը նաև Հարավային Օսիայի և Աբխազիայի մասին կխոսի, օգտագործելով օկուպացիա եզրույթը։ Ես լավատես չեմ, սակայն նա Հայաստանում բարձրաձայնեց ցեղասպանության մասին, այնպես որ այս Պապի դեպքում երբեք չես կարող ճշգրիտ կանխատեսում անել, ասել է Վատիկանում Վրաստանի դեսպան Թամարա Գրձելիձեն։ Վրաստանյան երկորի այցից հետո Հռոմի Պապը կմեկնի Ադրբեջան, որտեղ մոտ 10 ժամ կանցկացնի, հանդիպելով նախագահ Իլհամ Ալիևի, Կովկասի մահմեդականների առաջնորդ Ալաշուքյուր Փաշազադեի, ռուս ուղափար եկեղեցու և հրեական համայնքի հետ։ Մահմեդական երկրում Ֆրանցիսկոս Պապը նաև պատարակ կմատուցի Բաքվի տաճարում, ինչպես նաև հարգանքի տուր կմատուցի երկրի անկախության համար զոհվածների հիշատակին։ Ավելի վաղ Հայաստան կատարած այցի ընթացքում Հռոմի Պապը խոսել էր Ղարաբաղյան խնդրի և տարածաշրջանում խաղաղություն հաստատելու մասին, խոստանալով այդ հարցը նաև ադրբեջանական կողմի հետ քննարկել։ Երբ գնամ Ադրբեջան, նրանց հետ կխոսեմ այն ճշմարտության մասին, որ տեսա և զգացի Հայաստանում, նրանց ևս հաշտության կքաջալերեմ, կոչ կանեմ գտնել ընդունելի ճանապարհներ, կասեմ, ինչ սրտիս մոտ կլինի այդ պահին, հորդորելով գտնել լուծումներ, որոնց վրա կարելի է աշխատել ու առաջ գնալ։